Նախ, բնական է, որ այսօր շատերը հոգնել են այս սուպեր վարչապետական համակարգից եւ անբնական իշխանության կենտրոնացում է տեղի ունեցել մի անձի ձեռքում։ Դուք ինչպես եք տեսնում, արդյոք ապագայում, երբ փոխվի իշխանությունը, պիտի վերանայվի այս մոտեցումը, մի քիչ վերաբաժանում արվի լիազորությունների, իրավունքների։ Եւ երկրորդ հարցս, երբ որ այսպես անդադ ձեզ կառավարման տարիների մասին են հարցնում, ես էլ այդ մասով մի հարց ունեմ, երբ հետադարձ նայում եք, կասեք երեք պաշտոնյայի անուն, ում հիմա որ նայում եք, չեք նշանակի այդ բարձր պաշտոններին։ Հիմա այդ վերջի հարցը մի քիչ դժվար է, որովհետեւ մարդիկ կան, որ հիմա չկան, կոպիտ ասած, հիմա ես օբյեկտիվ չեմ լինելու, որովհետեւ հասկանում եք, մեր ավանդույթով գնացածների մասին կամ լավ կամ ոչինչ հիմա, բայց նաև այդպիսի վիճակներ ունենք, էլի։ Հիմա նայեք, այս սահմանադրությունը իսկապես պրոբլեմ դառավ երկրի համար։ Չեմ կարծում, որ սահմանադրության հեղինակները մտածել են, որ այսպես է կարող լինել։ Չեմ կարծում, որ դա հատուկ էր արված եւ այլն։ Ամենից մեծ խնդիրը, որ անսահման հնարավորություն է տալիս գործադիր իշխանությանը ձևավորել բոլոր իշխանության ճյուղերը։ Եվ ամենից մեծ պրոբլեմը դատական իշխանությունն է այսօր, որտեղ դատական իշխանությունը պետք է լինի հակակշռողը, այն իշխանությունը, որը թույլ չտա այդ բեսպրեդելը, որը այսօր մենք տեսնում ենք ամեն քայլափոխին։ Հիմա նայեք, ձևավորվել է մոնոիշխանություն։ Մեկ կուսակցություն խորհրդարանում ունի մեծամասնություն։ Բոլորը ընդունում ենք, նաև իրենք են ասել, ինքնահռչակ ուսապարկեր են։ Ես չեմ դա ասել։ Մեջբերում է։ Հիմա պարզ է, որ բոլոր քվեարկությունները որոշում է մեկ մարդ, վարչապետը, թե ոնց քվեարկեն, ում համար։ Եթե այդպես չլիներ, Արմեն Դանիելյանը չէր կարող ընտրվել, դատավոր Արմեն Դանիելյանը, Վճռաբեկ դատարանի դատավոր։ Ուղղակի անհնար կլիներ։ Հիմա ինչ է կատարվում։ Սահմանական դատարան, սա գալիս են խորհրդարանով են անցնում։ ԲԴԽ գալիս են խորհրդարանով են անցնում։ Վճռաբեկ դատարան գալիս խորհրդարանով են անցնում։ Խորհրդարանում իրենց օգտին քվեարկում է ԿՊ-ն, ԿՊ-ի որոշումը քվեարկության կայացնում է վարչապետը։ Սա նորմալ չի։ Սա նորմալ չի, սա հնարավոր չի, սա ով նստի այդ աթոռին, եթե խղճի կորուստ ունենա, ուրեմն մի քանի տարվա ընթացքում բերելով է մոնոիշխանություն եւ խորհրդարանում, եւ դատական համակարգում։ Ով էլ լինի, ասեմ, եթե զուտ կորցնի իր խիղճը, էլի։ Հիմա քանի որ Նիկոլ Փաշինյանը խիղճ չի ունեցել ընդհանրապես, ինքը ստացել է մի շատ պարատ հող եւ հնարավորություն այդ մոնոիշխանությունը բոլոր ճյուղերում ձևավորելու։ Հիմա ինչ է կարելի անել։ Ես, այո, այստեղ ունեմ շատ կոնկրետ առաջարկ։ Իհարկե, պետք են սահմանադրական բարեփոխումներ։ Հիմա կարելի է անցնել կիսանախագահականի, բայց սա կարող է կտրուկ քայլ է եւ քաղաքական դաշտում կարող է շատերը սա չընդունեն, որովհետեւ սենց կիսանախագահականը ենթադրում է որոշակի ազնավորվածություն նախագահի, իսկ սա սենց ոչ բոլորն են սա ընդունում, հատկապես ոչ բոլոր կուսակցությունները։ Հիմա նայեք, կարող է լինել խորհրդարանական երկիր, բայց նախագահ ընտրվի ժողովրդի կողմից, ոչ թե խորհրդարանում։ Սա այն մոդելն է, որը եվրոպական, արևելյան Եվրոպայի երկրների մեծամասնությունը այդպես են աշխատում։ Լեհաստան, Չեխիա, Սլովակիա, համարյա Բուլղարիա, Ռումինիա եւ բոլորը այդպես են, բացի երկու երկրից, թե երեք երկրից։ Եւ դատական իշխանության ձևավորման մի կոմպոնենտ մտնի նախագահ, որը ունի եւս առաջնային մանդատ։ Տարբերակ 1, տարբերակ 2՝ փոխել քվեարկության ձևը։ Ես օրինակ կառաջարկեի եւ ինչ կկիրառեի։ Օրինակ, ԲԴԽ-ի անդամը ընտրվում է խորհրդարանի կողմից հետեւյալ մոդելով. ոչ թե պարզ մեծամասնությամբ, այլ այդ պարզ մեծամասնությունը պետք է ներառի բոլոր ֆրակցիաների առնվազն կեսից ավելը։ քվեարկեն ԲԴԽ-ի անդամի համար։ Հասկացաք։ Ոչ թե մի մեծամասնություն միանգամից սենց 51% հավաքում է եւ Արմեն Դանիելյանը դառնում է Վճռաբեկ դատարանի նախագահ։ Նույնը անել Վճռաբեկ դատարանի նկատմամբ, նույնը անել Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության հետ կապված։ Միանգամից հարցը լուծում է։ Միգուցե դրա համար պետք էլ չի անել հանրաքվե, ուղղակի իրավաբանները պետք է ասեն։ Կրկնեմ այդ մոդելը։ Դատական համակարգի այդ կարևորագույն ինստիտուտների ընտրությունը անել հետևյալ կերպ։ Իրենք պետք է հավաքեն ոչ թե պարզ միայն մեծամասնությունը 51%, մեծ, բայց բոլոր ֆրակցիաների կեսից ավելի։ Եվ այդ դեպքում ստիպված բերելու ես դատավորների անուններ, որոնք հարգանք են վայելում։ Հիմա հարգանք վայելող համակարգում դատավորները բոլորը կամ գործից ազատված են եւ բանը Եվրոդատարանում հերթ են կանգնած, թե իրենց որոշումները երբ ա լինելու։ Շատ պարզ լուծում է, պարզ լուծում է։ Հնարավոր է դա անել հենց հաջորդ օրը, եթե սահմանադրական բարեփոխումների հետ, եթե հանրաքվեի կարիք չկա։ Անելու ենք, այո, անելու ենք։ Եթե մենք գանք, այո, առաջի քայլերից մեկը սա է լինելու։ Ոչ թե ասելով եմ, այդ լավ էլ կոստյում ա, այդ կոստյումն էլ ես չեմ հագնելու, օրինակ, եթե մեր քաղաքական ուժը հաղթի այս ընտրություններում։ Այ հիմա հրապարակային եմ ասում, որովհետև սա ձև չի, որ մեկ մարդը ինչ ուզի անի։ Այս սահմանադրությունը բռնապետ կերտելու սահմանադրություն է։ Բայց կրկնեմ, համոզված եմ, որ սահմանադրության հեղինակները չեն մտածել, որ կա նաև նման երևույթ, էլի, որ կարող է լինի ԿՊ, որը ընդունում են, որ իրենք ուսապարկ են։ Բայց ինքը այդ պայմանները ստեղծում է այս սահմանադրությունը եւ սա մեծ պրոբլեմ է։ Այ առաջարկս ֆիքսենք եւ նաև կփորձեմ դա մեր նախընտրական ծրագրում արձանագրել։ Շատ կոնկրետ։ Կադրային նշանակումների մասով անուն չհիշեցիք։ Ինչ։ Նախկին նշանակումների մասով անուն չհիշեցիք։ Նայեք, մենք, բայց ես, լավ, ես միգուցե փորձեմ սկզբունքով ավելի մոտենալ հարցին։ Նայեք, օրինակ, ոստիկանապետ Հայկ Հարությունյանը մահացել է, հիմա չկա։ Փայլուն մարդ էր, ազնվագույն։ Որևէ մեկը չի կարա որևէ բան կպցնի Հայկ Հարությունյանին այսօր։ Հայկ Հարությունյանը ոստիկանապետ է աշխատել 99 թվականից մինչև 2008 թվականը։ Քանի տարի։ Ոչ թմրամոլություն կար այն ժամանակ այս ծավալի, ոչ գողություն, ոչ այդ այլանդակությունները, որը այսօր ամեն քայլափոխին են։ Դպրոց ա մտել արդեն։ Թմրամոլությունը մտել է դպրոցներ։ Քանի ոստիկանապետ է փոխվել այս 8 տարվա ընթացքում։ 6 թե 7։ Ուրեմն սա այն պաշտոնը չի, որտեղ դու կարող ես սենց բանի պես էլ, սենց վատ երազ ես տեսել, ինչ որ մեկը ականջիդ մի բան ա փսփսացել, գնում ես ոստիկանապետ ես փոխում։ Կամ անվտանգության ծառայության պետ, քանի հոգի ա փոխվել։ Եվ այսպես շարունակ։ Գյուղնախարար, օրինակ, Լոքյան Դավիթ, 90 քանի թվականից քանի տարի աշխատել։ Եթե հաջող մարդ այդ պաշտոնին, պիտի իսկապես երկար աշխատի, իր փորձը պիտի քամես, օգտակար պետք է լինի երկրի համար։ Եթե կայունության տեսանկյունից վերցնես, այսօր SMS-ով դու կարաս ԲԴԽ-ի անդամ փոխես, SMS-ով դու կարաս հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ փոխել։ Դու եթե այդ պատգամավորները, նայ, կոռուպցիան դա իշխանության հանցագործությունն է։ Դու պիտի իշխանություն ունենաս կոռուպցիայի մեջ, այդ իշխանությունը պիտի օգտագործես։ Դա է, դրա անունն է կոռուպցիա։ Հիմա եթե այդ նույն իշխանությունը ձևավորում է հակակոռուպցիոն կոմիտեն միայնակ, ինչ կոռուպցիայի դեմ պայքարի մասին ընդհանրապես կարող է խոսք լինել։ Կամ պիտի օրենքով որոշում լինի, միայն ընդդիմությունն է, այսպես ասենք, այդ ձևավորման մասնակցում, եւս տարբերակ է, կամ այն մոդելը, որը ես ասացի։